Գասնի պարոն Հարությունյանը, ես կարճ կխոսեմ։ Բարև ձեզ, սարգելի գործընկերներ։ Բարև ձեզ, կառավարության հարգելի ներկայացուցիչ։ Հարցը իրոք շատ կարևոր է եւ բանախոսներ արդեն նշեցին եւ Սևանի էկոհամակարգի հետ կապված եւ գյուղացիական տնտեսությունների հետ կապված եւ մեր քաղաքացիների կենսական շահի հետ կապված հարցը, որին պետք է ազգային ժողովը ցուցաբերի պետական դիրքորոշում, ցուցաբերի ոչ թե ընդդիմություն կամ իշխանություն ներքաղաքական պայքարի եւ իրար դեմ քարեր նետելու դիրքորոշում, այլ պետք է վերաբերել այս հարցին ամենայն լրջությամբ, հաշվի առնելով բոլոր պլյուսներն ու մինուսները։ Այսօր Հայաստանում նորաձև է դարձել քաղաքական իրավիճակի կամ իրադրության փոփոխության պայմաններում կարծիք փոխել, բայց ես չեմ տրվի այդ գայթակղությանը եւ կունենամ այնպիսի ելույթ, որը ունեցել եմ տարիներ շարունակ այս հարցի հետ կապված։ Մենք ընտրում ենք վատի եւ վատարագույնի միջեւ։ Չկա լավի ու վատի ընտրություն, որովհետեւ Սևանը դա մեր բոլորիս աչքի լույսն է եւ կապետական ծրագիր եւ Սևանի ախտոտվածության դեմ եւ Սևանի մակարդակը բարձրացնելու եւ Սևանը մեր հայազգի հարստությունն է։ Միևնույն ժամանակ մենք ունենք գյուղացական տնտեսությունների առջև կանգնած օրհասական հարց։ Եթե ջուրը դուրս չգա եւ այդ հողերը ճճերամատակարարվեն, ապա մենք ունենանք լուրջ աղետ, դա կլինի գյուղատնտեսական աղետ եւ միգուցե նաեւ պետական աղետ։ Այդ իմաստով ես գտնում եմ, որ այո, խորհրդարանը պետք է ամբողջ ծավալով իրականացնի վերահսկողական լիազորությունները, շատ հարգելով մեր կառավարության հարգելի գործընկերներին։ Մենք պետք է աշխատենք միասին, հարգելի կառավարություն, կրկնում եմ, այստեղ կան հարցեր, մենք չպետք է տալվենք գայթակղությանը, իշխանություն, ընդդիմություն, մեր բոլորս էլ մի ժողովրդի անդամներ ենք, բոլորս էլ մեր պետության քաղաքացիներն ենք եւ բոլորիս երեխաներն էլ հուսով եմ թողնել ապրելու են մեր երկրում։ Եվ այո, յուրաքանչյուր նոր կառավարության հարց ավելի լավ կառավարելն է, քան թե հին կառավարությունը։ Հակառակ դեպքում այդ կառավարությունները ինչ են գալի իշխանության։ Եթե պետք է ամեն նոր կառավարությունը ավելի վատ կառավարի, քան թե նախորդը, ուրեմն մարդկությունը պետք է պրոգրես չունենալ, պետք է գնալ ավելի հետ։ Ես հուսով եմ, որ Հայաստանում ամեն նոր կառավարություն պետք է ավելի լավ կառավարի, քան թե նախորդը։ Հուսով եմ, անկախ իմ կուսակցական պատկանելությունից, բայց միևնույն ժամանակ, որպեսզի ավելի ամեն նոր կառավարություն ավելի լավ կառավարի, պետք է այդ կառավարությունը լսի ընդդիմության կարծիքը եւ նաեւ շատ դեպքերում չկատարի հին կառավարությունների սխալները։ Այո, խորհրդարանական վերահսկողությունը շատ անհրաժեշտ է, լսումների գաղափարը պաշտպանում եմ, կարծում եմ, որ օր առաջ պետք է քննարկել պարոն Հովանիսյան եւ ազգային ժողովի ղեկավարության հետ եւ բոլոր խմբակցությունների հետ եւ շահագրգի բոլոր կազմակերպությունների հետ լսումներ իրականացնելու խնդիրը, որովհետեւ սա այն հարցն է, որ լուծում է պահանջում ոչ թե հրապարակային նենց գեղեցիկ բառերի, այլ կոնկրետ մասնագիտական լուրջ առաջտեսախցիկների լուրջ մասնագիտական քննարկման։ Հաջորդ, պարոն Բաբուխանյանի առաջարկը կարծում եմ կարելի է քննարկել, հարգելի կառավարություն, այդ գումարները, որ գոյանում են, սուբսիդավորեն կամ օժանդակեն գյուղացիական տնտեսությունների, որովհետև այո, մենք տեսնում ենք, որ կա լուրջ խնդիր։ Եվ հաջորդ գաղափարը, որի մասին ուզում եմ խոսել, ինչպես նախորդ տարի, այնպես էլ հիմա, իմ կարծիքը չի փոխվել, այո, Սևանը մեր աչքի լույսն է, Սևանը մեր ազգային հարստությունն է, բայց վատի ու վատարագույնի մեջ ընտրելով մենք պետք է ընտրենք վատը, մենք պետք է ջուր բաց թողենք, որպեսզի մեր գյուղացիական տնտեսությունները չջրազրկվեն, հակառակ դեպքում մենք կգնանք աղետի։ Ընդդիմություն լինելը լավ բան է, բայց պետական գաղափարախոսությունը ավելի կարևոր է։ Շնորհակալ եմ։